Մայիսի 26-ին տավուշցիների և հատկապես իջևանցիների համար սրբազան և կարևոր իրադարձություն էր։ Իջևան քաղաքում վերակառուցվել է Սուրբ Ամենափրկիչ եկեղեցին և մայիսի 26-ին իջևանում էին եկեղեցու բարերարներ Անդրանիկ և Ֆրունսե Ղազարյան եղբայրները, որոնց շնորհիվ էր վերակառուցվել է եկեղեցին։ Բարերարներին Տավուշի մարզպետարանում նախ դիմավորեց Տավուշի մարզպետ Արմեն Ղուլարյանը։ Հանրապետության տարբեր քաղաքներից և համայնքներից և անգամ տարբեր երկրներից մարդիկ իջևան էին ժամանել մասնակցելու եկեղեցու օրհնման և բացման արարողությանը, որի ներկա էին նաև Տավուշի մարզպետ Արմեն Ղուլարյանը, իջևանի քաղաքապետ Վարդան Ղալումյանը, վաստիկանության Տավուշի մարզային վարչության պետ Գնդապետ Վլադ Վարդանյանը, ինչպես նաև Ուկրաինայից հոգևոր և քաղաքական ներկայացուցիչներ։ Եկեղեցու օրհնման և ոցման արարողությունը կատարեց Տավուշի թեմի առաջնորդ Տերեզնիկ արքեպիսկոպոս Պողոսյանը։ Օրհնությունը իջավ նորակառույց Սուրբ Ամենափրկիչ եկեղեցու սրբազան խորանի վրա։ Մեր բոլորի աչքերը սևեռված են դեպի այս սուրբ սեղանը, որտեղ ամեն կիրակի և բոլոր տոնորերին Քրիստոսի արյունը և մարմինը պիտի բաշխվի ժողովրդին։ Դուք գիտեք հավանաբար, որ հայ եկեղեցին բազմաթիվ շքանշաններ ունի։ Այդ շքանշաններից ամենակարևորը, ամենաարժեքավորը, ամենաթանկարժեքը և իր բովանդակությամբ ամենամեծը դա Սուրբ Գրիգոր Լուսավորչի մեր հավատքի հոր անունով շքանշանն է, որը տրվում է բացառիկ առիթներով, որը տրվում է բացառիկ ազնվորությունների։ Այս պարագային այդ բացառիկ առիթը ներկայանում է ոչ միայն Անդրանիկի նվիրատվությունը, այլ նաև այս տարածքը, որտեղ շատ հազվադեպ են նման բաներ լինում։ Էջմիածնում, Մայրաթորցու Էջմիածնում, Վեհապար Հայրապետի կողքին բազմաթիվ բարերարներ են միշտ լինում։ Սակայն այս տարածքում, Տավուշի մարզում, Իջևան քաղաքում դա հազվագույն երևույթ է։ Եվ այս նկատի ունենալով է, որ Վեհապար Հայրապետը որոշեց Անդրանիկ Ղազարյանին իր եղբայրների հետ միասին պարգևատրել Սուրբ Գրիգոր Լուսավորչի բարձր շքանշանով։ Իր շնորհակալությունը բարերարներին հայտնեց և եղբայրներին պատվավոր Տավուշցի կոչում շնորհեց Տավուշի մարզպետ Արմեն Ղուլարյանը։ Անդրանիկը մեզ յուրաքանչյուրից օգնեց, Անդրանիկ Ղազարյանը, Ֆրունզ Ղազարյանը, որպեսզի մենք կարողանանք մեր պապերի առջև արդար մնանք, որպեսզի մենք կարողանանք ասել, որ այո, մենք վերականգնեցինք ձեր կառուցած եկեղեցին։ Եվ այսօր մենք ավելի ուժեղացանք, ավելի պնդացանք, ավելի համրացանք։ Եվ ես խնդրում եմ, որ բոլորը մտնելուց այս եկեղեցի հիշեք դա, որ մենք իջևանցիներով, Տավուշցիներով միշտ պետք է լինենք ուժեղ, ազնիվ և արդար։ Մարզպետը նաև եղբայրներին նվիրեց Իջևանի վարպետների ձեռքով գործված եկեղեցու պատկերը։ Շնորհավորական խոսքը հայտնեց նաև Իջևանի քաղաքապետ Վարդան Ղալումյանը և իջևանցիների անունից բարերարներին հանձնեց վերակառուցված եկեղեցու փայտե քանդակը։ Միակ բարեգործությունը չի, որ կատարվում է քաղաքում։ Ղազարյան եղբայրները օգնության մեկ վերանորոգեցին Իջևանի գրանգունա երաշտական շատրվանները, Իջևանի զբոսայգու և անկախության փողոցի լուսավորության ցանցերը և քաղաքի կամուրջների բազրիկները։ Ես շնորհակալություն եմ հայտնում Ղազարյան եղբայրներին իրենց սիրելի քաղաքի հանդեպ ունեցած մեծ սիրո և նվիրումի համար։ Շնորհակալություն եմ հայտնում բոլոր շինարարներին, ովքեր իրենց մասնակցություն ունեցան այսպիսի հոյակերպ եկեղեցու կառուցմանը։ Եվ համոզված եմ, որ եկեղեցին կլինի մեզ համար հավատքի և հույսի օրինակ։
Իսկ համեստ բարեր էր Անդրանիկ Ղազարյանը պատմեց, ինչպես են որոշել վերակառուցել եկեղեցին։ Սրբազան Գրիգորիսը, որ պատմում էր, որ այստեղ եկեղեցի եղել, ինչ-որ շուտ եկեղեցին, դա ես չեմ տեսել այդ եկեղեցին, որ կառուցված է եղել, որ ժողովրդ աղոթքի են գնացել, ու չեմ էլ ասում, որ ես հիշել եմ այդ եկեղեցին, բայց պապերից մեր նախնիներից լսել ենք այդ եկեղեցու մասին, որ մեր թաղը եղել է ժամիթա։ Իմ մոտ ինչ-որ մտավ այդ տպավորությունը, որ մենք պետք է այստեղ կառուցենք, ունենանք այդ ժամը, այդ եկեղեցին, մեր հիշատակ, մեր պապերին, մեր նախնիներին։ Ուրախ եւ շնորհավորում եմ այստեղ իջևանցիներին բոլորին, որ ունեցան այսպես շատ գեղեցիկ մի եկեղեցի, ուստի եմ նրանց մեջ ես բարեպաշտություն տեսա, երբ որ մոտենում էին ինձ, եւ պիտի պահեմ, պահպանեն այս եկեղեցին, եւ պիտի ծաղկի այս հոգևոր կյանքը, անշուշտ որևէ հոգևորականի համար այսպիսի առիթերով մեծ ուրախություն է այսպիսի եկեղեցիներ ունենալ, շատացնել, որ ժողովուրդը շատ կարիք ունի։ Այս է իմ զգացումը այսօրվա, շատ ուրախ եմ, շատ սրդանց ոգևորված եմ և վստահ եմ, դեռ պիտի շարունակվի հայաստանյաց եկեղեցիների բազմացումը հայրենիք մեր հողում։ Ներկա գտնվող յուրաքանչյուր մարդ շնորհակալ էր բարերարներին և օրհնում էր եղբայրներին կատարած սրբազան աշխատանքի համար։ Огромное спасибо спонсору, что он с этого, с этой улицы за свои деньги построил храм для своих односельчан. Огромное спасибо. Я, Хачан Альбер, приехал с Алтайского края. Огромное спасибо ему. Արարողության վերջում տեղի ունեցավ մատաղի օրնման արարողություն։ Այսուհետ Տավուշցիների առջև բացվեց եւս մեկ նոր աղոթատեղի՝ Սուրբ Ամենափրկիչ եկեղեցին։ Լիա Ճաղարյան, Մարտիկ Ճաղարյան, Բամբեր։